Պարոն Բալասանյան, 3 տեղի ունեցավ Ալաշուքյուր Փաշարզադեի Կաթողիկոսի եւ Կիրիլ Պատրիարքի հանդիպումը Եռակող, հետագա ձեր գնահատմամբ, հա, այս հանդիպումը ինչ արդյունքներ կարող է ունենալ եւ ընդհանրապես ինչ կասեք այն հաղորդագրությունների մասին, որոնք արդեն իսկ հայտնի են, թե ինչ են քննարկել, այսպես ասած, հոգեոր առաջնորդները։ Շատ հետաքրքիր հարց եք տալիս եւ շատ կարեւոր, որովհետեւ բավականին երկար օգնությունից հետո Մոսկվայում տեղի ունեցավ 3 կրոնական առաջնորդների հանդիպումը, այսինքն ավելի ճիշտ 2 կրոնական առաջնորդների Մոսկվայի միջնորդությամբ, Կիրիլ առաջինի միջնորդությամբ։ Այս ես գնահատում եմ բավականին դրական եւ ստացված իմ կարծիքով, որովհետեւ կրոնական առաջնորդների մակարդակով կարևորվեց գերիների վերադարձի հարցը, կարևորվեց պատերազմին կրոնական մոլերանդություն չտալու խնդիրը, եւ դա նաեւ Կիրիլը շեշտեց, որ պետությունները իրար հետ կարող են պատերազմել, ժողովուրդները իրար հետ կարող են պատերազմել, բայց այդ պատերազմներին անդրադառնալ է կրոնական, այսպես, աստարտանը եւ կրոնական ենթատեքստ տալը։ Ես նաեւ ցանկանում եմ կարևորել Գարեգին երկրորդի հայտարարությունը, որ նա արեց Մոսկվայում, որ հայ առաքելակազմ եկեղեցին կարևորում է Ռուսաստանի եւ ռուսաց ուղղափար եկեղեցու միջնորդական առաքելությունը գերիների վերադարձի, խաղաղության հաստատման եւ տարածաշրջանում երկարատև խաղաղության պահպանման գործում։ Սա կարծում եմ չափազանց կարևոր է, եւ այս ուղղությամբ մենք պետք է օգտագործենք նաեւ, այսպես ասած, կրոնական դիվանագիտության ջանքերը վերջնականապես խաղաղություն հաստատելու եւ ամենակարևորը գերիների վերադարձ ապահովելու։ Ըստ էության ստացվեց այնպես, որ կաթողիկոսը բարձրաձայնեց այն, ինչ իշխանությունը չէր բարձրաձայնում, հա, նաեւ անդրադարձ կատարվեց, որ Հայաստանի սահմանների նկատմամբ ոտնձգությունները անթույլատրելի են, եւ շեշտվեց Ադրբեջանի ծավալապաշտական նկարտումների մասին։ Ստացվում է այնպես, որ այնիշ չի հաջողվում քաղաքական գործիչներին հոգեոր առաջնորդների շուրթերից ընջում։ Սա միջազգային ընդունված պրակտիկա է, որ շատ ժամանակ տարբեր, այսպես, բաների պատճառների ձելնելով միգուցե պետությունների առաջին դեմքերը չեն կարողանում հասցնել մեր դաշնակցին այն, ինչ որ այդ պահին անհրաժեշտ է, տարբեր նկատառումների ձելնելով, եւ ես շատ ուրախ եմ, որ այստեղ իր, այսպես, սիրահոժար կետով իր դերն է ստանձնել եւ իր ծառայություններն է առաջարկել հայ առաքելական սուբյեկտին։ Սա շատ կարեւոր է նաեւ այն առումով, որ լինելով առաջին քրիստոնյա ազգը, մենք այս բրենդը եւս պետք է օգտագործենք, եւ կրոնական դիվանագիտությանը եւս պետք է մեծ ուշադրություն դարձնենք, եւ այս առումով մենք պետք է օգտվենք նաեւ այն զենքից, որ մեր հակառակորդը մեր դեմ օգտագործում, չմոռանանք, որ իստամական կոնֆերանս կազմակերպությունում անընդհատ Ադրբեջանը շարունակում է այս, ուրեմն, պատերազմին տակ կրոնական ասպեկտ, եւ Հայաստանին մեղադրել մահմեդականների դեմ հանցագործություններ կատարելու կամ մահմեդականների հողերը զավթելու մեջ, եւ շատ կարեւոր է, որ Գարեգին երկրորդի այցը հաջորդեց Վատիկան նրա կատարած այցին։ Սա մի բան է նշանակում, որ մեր կաթողիկոսին կարծես թե հաջողվում է գերիների եւ առասարակ խաղաղության պահպանման վրա վերել միաժամանակ ողջ քրիստոնյա աշխարհի ուշադրությունը, թե հաշվի առնենք կաթոլիկ աշխարհի եւ ուղղափառ, ուրեմն, աշխարհի ներկայացուցիչների հետ նրա բավականին հաջող անցած հանդիպումները եւ այն արձագանքները, որ մենք ստանում ենք նաեւ այդ երկրներից, եւ նաեւ այն հանգամանքը, որ որոշում է կայացվել Հայաստանում բացել նաեւ Վատիկանի ներկայացուցիչություն։ Ես կարծում եմ, սա միայն ու միայն դրական կարող է ազդել քրիստոնյա աշխարհի համախմբան գործը։ Պարոն Բալասանյան, կա նաև որոշակի քննադատություն ուղված կաթողիկոսին, մասնավորապես այն, որ նա նշել էր, որ ռուս ուղղափառ եկեղեցու եւ Ռուսաստանի աջակցությամբ հնարավոր է հասնել որոշակի խաղաղության, իրավիճակի կայունացման եւ այլն։ Ինչ կասեք այս մասին։ Ես ծանոթ եմ այդ քննադատություններին, ես դա անընդունելի եմ համարում։ Կաթողիկոսի անձը եւ կաթողիկոսի գործունեությունը քննադատել այս փուլում բացարձակապես անընդունելի է, եթե հաշվի առնենք, որ Վեհապար հայրապետը իր ուժերի ներածին չափով իր, այսպես, լծակներն է օգտագործում, փորձելով հասնել գերիների վերադարձին։ Իսկ այդ քննադատողները կամ այն շրջանակները, որոնք քննադատում են կաթողիկոսի այս հայտարարությունը, ես կարծում եմ, որ այստեղ որոշակի կամ քաղաքական կարճատեսություն ունեն, կամ քաղաքական անհեղատեսություն, որովհետև կյանքն է ցույց տվեց, որ գերիների վերադարձ, սահմանների վերջնական անվտանգության ապահովում եւ խաղաղության վերջնական հաստատում
այս տարածաշրջանում կարող է իրականացվել եւ կարող է ապահովել բացարձակապես Ռուսաստանի կողմից եւ մեր այն որոշ քաղաքական գործիչների ջանքերը եվրոպաներում հայ գերիների հարցերը բարձրացնելու ուղված կարծում եմ որ ապարդյուն են անցել եւ անցնելու որովհետեւ այսօր եվրոպան ի վիճակի չէ ճունի այն հեղինակությունը տարածաշրջանում որևիցե հարցեր լուծելու եւ մանավանդ գերիների հարցի նման շարքով հարցը իսկ նման քննադատողների ես խորհուրդ կտամ եթե կարող են օգտագործել իրենց լծակները մեկ կամ երկու գերի հետ բերելու եւ դրանով արժանանալու այդ ընտանիքների օրնանքին ես կարծում եմ դրանից բացի ավելի մեծ բան քաղաքական գործչամար այս պայն պետք չէ պետք չէ սпасել շահել որոշակի այսպես քաղաքական դիվիդենդներ խոստումներ տալ նոր հետո զբաղվել գերիների վերադարձով յուրաքանչյուրս մեկ մոմ վառենք ավելի լավ է քան թե հավերժ անից ենք խավարը եւ այս պարագայում կաթողիկոսին անդրադառնալը միայն ու միայն պետք է լինի դրական լույսի ներքո պետք չէ մեջքից հարվածել պետք չէ որ իհարկե ցանկացած դիվանագիտության այդ կրոնական դիվանագիտության մեջ լինում են բացթողումներ լինում են վայրի վերումներ բայց այն որ կաթողիկոսի այցը շատ կարեւոր է եւ ես կարծում եմ կրոնական առաջնորդների մակարդակով ադրբեջանի եւ ռուսաց ուրեմն կրոնական առաջնորդների մակարդակով դրվեց գերիների վերադարձի հարցը դրվեց սահմանների անկախտելիության եւ տարածաշրջանային խաղաղության ապահովման հարցը ես կարծում եմ ցանկացած քաղաքական շահից վեր։ Պարոն Բալասանյան, որքանով կարող էր կառուցողական լինել այս բանակցությունները, եթե Ալաշուքյուր Փաշարզադեն հայտարարում է, որ Լեռնային Ղարաբաղ ընդհանրապես գոյություն չունի։ Ալաշուքյուր Փաշարզադեի հայտարարություններին մենք բավականին ճանոթ ենք եւ առաջի տարին չէ որ Փաշարզադեն նման հայտարարություններ է անում։ Եթե նա իր հայտարարությունների հետևից գնացող լիներ կամ իր այսպես ասած սկզբունքներին հավատարիմ լիներ, նա չէր գա այդ հանդիպման։ Եթե դու գալիս ես այդ հանդիպմանը նախապես իմանալով, որ այդ հանդիպմանը խոսվելու է գերիների վերադարձի մասին, որոնք գերի են ընկել Արցախում տեղ ունեցած վերջին պատերազմի ժամանակ, եւ եթե դու կարծում ես, որ Արցախ գոյություն ունի, այդ դեպքում քո գալու իմաստը ո՞րն է Ռուսաստան։ Կարծում եմ, սա ներքին լսարանի համար արված հայտարարություն է։ Փաշազադեն ինքն էլ հասկանում է պահի լրջությունը եւ ինքն էլ հասկանում է, թե ինչ է նշանակում մերժել Կիրիլի առաջարկը, ոչ կառուցողական դիրքորոշում զգրավել եւ դրանով իսկ արժանանալ ռուսաց եւ հոգեվոր եւ աշխարհիկ իշխանության դժգոհության։ Ռուս ուղղափառ եկեղեցու առաջնորդը նաեւ նման հայտարարություն արեց, որ հայերի եւ ադրբեջանցիների համատեղ ապրելու մեջ է, հա, այս երկրների ապագան։ Ինչ կասեք այս մասին եւ որքանով է իրատեսական Կիրիլի նման, այսպես ասած, ցանկությունը կամ հայտարարությունը։ Համառուսո Պատրիարքը ըստ էության նոր բան չի ասում, նա վաստորեն պատմական այսպես անցյալը վերիշելով եւ պատմությունը վերիշելով կրկնում է այն, ինչ որ դեռևս կար ցարական իշխանության ժամանակ։ Բնական է, որ մենք այս տարածաշրջանից չենք գնալու եւ բնական է, որ մեր հարևանները եւս այս տարածաշրջանից չեն գնալու։ Կողքովքի ապրող ժողովուրդներ մի օր պետք է հասնեն խաղաղության եւ մի օր այդ խաղաղությունը պետք է լինի հարատեն։ Իհարկե կարող են եւ կլինեն քաղաքական գործիչներ, կլինեն նաեւ հոգեվոր առաջնորդներ, ովքեր կփորձեն խաղալ այս հույզերի վրա եւ ազգայնական այսպես կրքեր բորբոքել, սակայն մեծ հաշվով Կիրիլի ասածը ուրեմն տեղավորվում է այն տրամաբանության մեջ, ինչին միտված էր եւ ԵԱԿ Մինսկի խմբի գործունեությունը, ինչին միտված է նաեւ նոյեմբերի 9-ի արձանագրությունների ստորագրումը։ Դա լավ է, թե վատ այլ հարց է, դա ինչքանով է այս պայդրությամբ տեղավորվում մեր շահերի մեջ, դա այլ հարց է, սակայն այն, որ երկու ժողովուրդները պետք է ապրեն կողքովքի, ապրելու են կողքովքի եւ դրա համար պետք է խաղաղ գոյակցության պայմանների ստեղծում, դա կասկածից վեր։ Պարոն Բալասանյան, եթե համարենք, որ սա տեղավորվում է խաղաղության դարաշրջման բացելու Նիկոլ Փաշինյանի օրակարգին, արդյոք նման կերպ կարելի է ձևակերպել, թե այդուհանդերձ հոգևոր առաջնորդների, այսպես ասած, խաղաղության մասին պատկերացումները բոլորովին այլ են, հատկապես որ կաթողիկոսը նշեց, որ խաղաղության հնարավոր չէ հասնել, երբ շարունակում է Ադրբեջանը իր ոտնձգությունները Հայաստանի նկատմամբ։ Ես կարծում եմ խաղաղության դարաշրջանի բացման մասին խոսելը դեռևս շատ վաղ է եւ դրա համար անհրաժեշտ են շատ նախապայմաններ, որոնք առաջին հերթին պետք է իրականացվի նաեւ մեր ճշնամի երկրի կողմից։ Այսինքն պետք է դադարեցվի դիպրոցներում մանկապարտեզներում հայատյացության տարածումը, պետք է դադարեցվեն այն
այսպես ձեռ առնելու մակարդակի հայտարարությունները, որոնք կան ադրբեջանական քաղաքական դիսկուրսում, նոր միայն դրանից հետո մենք կարող ենք խոսել խաղաղության հաստատման ուղղված քայլերի մասին։ Ես կարծում եմ, կրոնական առաջնորդների հանդիպում ավելի պրագմատիկ է, և մեր կաթողիկոսի հայտարարությունը, որ իհարկե խաղաղության պետք է հասնել, բայց որոշակի պայմանների իրականացման դեպքում, ավելի իրատեսական է և ավելի է համապատասխանում բովանդակ հայ ժողովրդին, որովհետև ամեն գնով խաղաղության հաստատումը, այսպես գլխապատառ նետվելը, մեր ճշնամուղիկը, ես կարծում եմ, որ ոչ միայն շտապողականություն է, այլև անհարկի զիջում է մեր ազգային ճարի հաշվին, որ ես ճիշտ չեմ ասում։ Ամեն դեպքում գնահատականները, որ կրոնական աստառ է փորձվում տալ, այն ամեն ինչ տեղի ունեցավ, տեսնում եք դուք նման մտահոգություն, թե ոչ։ Ես չեմ կարծում, թե կրոնական աստառ է հնարավոր տալ։ Ես կարծում եմ, որ հերթական անգամ օգտագործվում է դիվանագիտական ճյուղերից մեկը, այս պայմանագրությամբ կրոնական դիվանագիտությունը, և եթե աշխարհի իշխանությունը ինչ-ինչ պայմաններից ելնելով կամ ինչ-ինչ պատճառներից ելնելով չի կարողանում գերիների վերադարձի հարցում հասնել շոշափելի արդյունքների, ինչպես դարերով է եղել, այդ գործը իր ձեռքը պետք է վերցնի եկեղեցին, և ես կարծում եմ, որ այս հարցում եկեղեցին հաջողելու է։ Պարոն Բարասանյան, կայացավ նաև Պուտին-Նիկոլ Փաշինյան հանդիպումը, և շատ սուղ հաղորդագրություն հայտնի դարձավ, թե ինչ են ի վերջո խոսել, բանակցել Վլադիմիր Պուտինն ու Նիկոլ Փաշինյանը։ Ինչ կասեք այս հանդիպման մասին, հատկապես որ կար մտահոգություն, որ հնարավոր է ինչ-որ նոր համաձայնագիր ստորագրվի, նոր զիջումներ լինեն, և այլն, և այլն։ Ես չեմ կարծում նոր համաձայնագիր կստորագրվի կամ նոր զիջումներ կլինեն։ Ես կարծում եմ, հանդիպումը իհարկե ճիշտ եք ասում, բավականին սուղ ինֆորմացիա կա, բայց այն ինչ որ կա հրապարակի վրա հայտարարություններից դատելով, հանդիպումը դա հերթական աշխատանքային հանդիպումն է, որտեղ պետք է քննարկվի նոյեմբերի 9-ից հետո ստեղծված իրավիճակը, նոյեմբերի 9-ի արձանագրությունների, ուրեմն արձանագրությունների հետևանքների վերացման կամ արձանագրությունների իրականացման այն բոլոր խնդիրները, որոնք այսօր կան գոյություն ունեն Հայաստանում, ինչու՞ չէ նաև Ադրբեջանում, և ես կարծում եմ, որ հանդիպումը այնուամենայնիվ բավականին այսպես ինտենսիվ է եղել բանակցությունները, որովհետև Ռուսաստանի Դաշնության նախագահի այն հայտարարությունը, խոսքը, որ մենք կճաշենք և նաև տարբեր հարցեր կքննարկենք, դա նշանակում է, որ 1 ժամ կամ 2 ժամ չի տևել հանդիպումը, հանդիպումը բավականին երկարատև է եղել, և ես կարծում եմ, որ բավականին արդյունավետ է լինելու, սպասենք, տեսնենք, բայց հեռու եմ այն մտքից, որ մենք այստեղ գործ ենք ունենալու նոր պայմանագրի ստորագրման կամ նոր զիջումների հետ։ Այն, ինչ որ պետք է զիջվեր, ըստ էության արդեն զիջվել է, կամ դրա շուրջ ձեռք է բերվել պայմանավորություն, ինչ որ հասարակություն այս պահին տեղյակ է։ Ես չեմ կարծում, որ դրանից ավել ինչ որ զիջումների մասին խոսք ավելի գնալ, որովհետև դա առաջինակին ես Ռուսաստանի շահերից չի։ Որքանով է մեր շահերից բխում Ռուսաստանի, այսպես ասած, դերակատարության, կրկին այսպես հետևողական վերահսկողությունը, հա, մեր տարածաշրջանում, հատկապես որ կան նաև մտահոգություններ, որ Լավրովյան պլանն է շարունակվում, ինչը մեզ համար այդքան էլ հայանպաստ չէ, դրա մեջ նաև մեղադրում էին կաթողիկոսին, որ ըստ էության այդ պլանի իրագործմանն է նպաստում։ Գիտեք, Լավրովյան պլան այս բարակապակցությունը նոր է մտել շրջանառության մեջ, բայց սա ըստ էության նոր բան չի։ Մադրիդյան սկզբունքները դա նույն բանի մասին են խոսում։ Լավրովյան պլանն ինչ էր ասում, 5 շրջան գումարած 2 շրջան հետո մադրիդյան սկզբունքներով էլ է նույնը ասում, այսինքն 5 շրջանի վերադարձ կարգավիճակի քննարկում, նոր հետո միջանցների տրամադրում, նոր հետո վերջնական 2 շրջանների վերադարձ։ Դրա համար ես չեմ ցանկանա ֆիքսվել այս Լավրովյան պլան բարակապակցության վրա, որովհետև սա այս կարծում եմ մոլորության մեջ է գցում հասարակությունը, և այսպիսի տպավորություն են ստացվում, թե եղել են առանձին մադրիդյան սկզբունքներ, և Լավրովը իրենից նոր բան է հնարել և նոր պլան է մշակել։ Ոչ, բնավ այդպես չէ, դա նույն գործողությունների ծրագիրն է, որ 2003 թվականից եղել է, այսպիսի մադրիդյան սկզբունքների ընդունումից հետո։ Իսկ ինչ վերաբերում է կաթողիկոսի մեղադրանքներին, ես արդեն ասացի, ես հակված չեմ մեղադրել Ռեալփար Հայրապետին, որովհետև ինքը այս միջոցների սղության պայմաններում փորձում է մաքսիմում օգտագործել նաև իր բավականին ջերմ հարաբերությունները Կիրիլի հետ, որպեսզի կարողանա գոնե այս ասպեկտով հասնել համենեն դեպս որոշ թվով նաև գերիների վերադարձի։ Պարոն Բարասանյան, նաև քննադատվում է այն, որ այսպես ասած Ալաշուկուր Փաշարզադեին ավելի ջերմ ընդունեց Կիրիլը, քան կաթողիկոսին։ Դուք տեսնում եք նման տարբերություն և այսպես ասած Կիրիլի կողմնապահությունը, թե ոչ։
Ես չէի, հակված չեմ այդքան ուշադրություն դարձնել, որովհետև գիտեք, ընդունելությունները կարող են մի փոքր ջերմ լինել կամ չլինել, բայց դա նաև, այսպես ասած, ճաշակի հարց է, եւ ում համար ջերմ, ում համար, այսինքն եթե դու ցանկանում ես այդտեղ տեսնել ջերմություն կամ ընդհակառակը տեսնել սառնություն, դու անպայման դա կտեսնես, այսինքն դա մոտեցման խնդիր է։ Փաստը կայանում է նրանում, փաստը նույնն է այն, որ ըստ էության այդ հանդիպումը կայացավ, լիակատար ֆորմատով, եւ այնտեղ չկար որևիցե այսպես կողմնապահություն, որ այ Փաշազատին ավելի մոտ էր նստած Կիրիլին, կաթողիկոս ավելի հեռու էր նստած, հավասար հեռավորության վրա նստած էին հավասար տվող մարդկանցով, այսինքն պատվիրակությունների կրճատման կամ ավելացման մասին էլ չկար խոսք։ Իսկ ինչ վերաբերում է մեկ անգամ ավել փաթաթվեց կամ մեկ անգամ պակաս փաթաթվեց, ես կարծում եմ միջազգային հարաբերություններում եւ այն խնդիրների լրջությունը հաշվի առնելով, որ նրանք քննարկել են, դրանք մարդուկներ են, որոնց վրա պետք չէ կերտել։ Շնորհակալ եմ։